գործ է պետք։ Ահա կամաց այախպել վերթերը, հիմա ու գործ պետք չի որ։ Ավելի աղբոր պես էս կարանցինի պատճառով ինքն բան եմ հետաձգե դարել եմ երկից աբան։ Սաղորը պարապ նստած եմ դու։ Գոր հələ դու լավ ես է գոնե երկեր ես անում, բա ես ինչ ասեմ։ Սա ստենդափներս հետ ընկավ։ Չգիտեմ աղբեր, ինձ թվում է պետք է մտնել մի տեղ աշխատել։ Կլուբա, ռեստորանա, ասենք հենց տեղ։ Ինչի՞ չէ որ արի գնանք խոսանք։ Էս Սպիտակցի Հայկոյի օբյեկտն է։ Ավելի լավ։ Բարո։ Հայ հայ։ Ամա։ Բարի Հայկո ջան։ Հայկո չի, բաբա։ Ուրիշ դմանա Սպիտակցի Հայկոյի, չէ՞։ Շատ։ Ասում եմ, բայց լավ է օբյեկտը։ Ահա, լավնա, լավ սարքին է։ Հովո ջան, մի րոպե էլի ցավը տանեմ, մի բան հարցնեմ։ Հովո չէ, Հայկո ապեր։ Ձեր են առնում։ Ոայ։ Բարև ձեզ։ Ժորժ ջան, մի հատ խնդրանքով ենք եկել էլի ձեր մոտ։ Գործ ենք ման գալիս։ Ոնց որ եթե հնարավոր է, ստեղ երկենք, աշխատենք, վարենք։ Հայկո ջան։ Հովո ջան։ Բարի օր, ախպեր։ Բարի օր, ախպեր։ Պես ձեր մյուզիկ հոլում էլի, ոնց է կոչվում անունը։ Արմանի։ Հայկոյինը, չի՞ է։ Հայկոյինն է, Հայկոյինն է, օբյեկտի անունն է Արմանի։ Ահա։ Հայկո ջան։ Բարի երեկո, սիրելի հյուրեր։ Ողջունում ենք ձեզ Արմանի մյուզիկ հոլում, մաղթում ենք բարձր տրամադրություն եւ քաջ առողջություն։ Աշխարհը մենն է, աշխարհը մենն է, Հայաստանում ամեն մի հայ աշխարհի տերն է։ Մենակ եմ աշխարում առանց քեզ։ Պապայ արե։ Armani Music Hall, բացումը սեպտեմբերի 1-ին։